Շնորհակալություն, ես ես փոփոխությունները շատ կարևոր են եւ ցավոք սրտի պրակտիկ մենք դիրույթում արդեն տեսել ենք այս օրենքը այն օրենքներիցա որ կիրառվել է եւ ընթացքում իհայտ են եկել խնդիրներ որոնք պետք է լուծենք ես տեղյակ եմ նաեւ պարոն Ավետիսյանի հետ աշխատանքից ինչ իրականում ծանր աշխատանք է, որովհետև սոցիալական տարբեր խմբերի էին բախվում։ Ես պարոն Ավետիսյանի աշխատանքին ծանոթ եմ։ Ես էլ երբ որ ստեղծվեցինք այդ ճշմարտություն սերունդների համար նախաձեռնությունը, նույն գիտեք, երբ որ թվում է, թե այսպիսի խնդիր կա, նման փոքր կենցաղային խնդիրների չես բախվի, բայց ցավոք սրտի հասարակության կառուցվածքը միատար չի, բոլորը չեն նույն խելքի, մտքի, նույն հայրենասիրության տիրույթում եւ այստեղ արդեն գալիս է օրենքում այնքան պետք է հստակ գրվի ամեն ինչը, որ որևէ մեկը չփորձի մտնել եւ շահադիտական նպատակներով օգուտ քաղել։ Եվ ես ակտիվ կմասնակցեմ, իմ առաջարկները կներկայացնեմ, որ այդ խնդիրը, երբ որ անարժան ծնողը հայտնվում է որդու զոհվելուց հետո, փորձելով մի քանի կոպեկի տեր դառնալ, դա նրա բարոյական մակարդակն է, բայց դա մենք չպետք է քննարկենք։ Մենք դա պետք է նայենք սառը օրենքի դիտույթով եւ նման մարդկանց իրոք չպետք է թողնենք այդ հերոսի արյան տեր դառնալ, որովհետեւ նա դրա արժանինքը չունի։ Մենք որպես պատգամավոր, որպես կառավարություն, մենք այդ խնդիրը որպես պետություն մեր վերաբերմունքը պետք է սա սովորական ավտովթարի զոհերի մասին չի, սա իրենց կյանքը հայրենիքին տված մարդկանց խնդիրն է եւ ես վստահ եմ, որ այդ հենց այդ տղերքը չեն ցանկանա, որ իրենց անարժան ծնողը, որը իրեն մանկությունից թողել է, հեռացել է, այդ գումարի ինչ որ մի մասնիկ, որովհետեւ այդ գումարը խնդիրը այդ գումարը չի, դա այդ գումարը ուրիշ գումար է, ինքը միայն գումար չի, ինքը ուրիշ նպատակ ունի, ուրիշ գին ունի, այդ գումարը մենք զինվորի ընտանիքին չենք տալիս, որ գնան ինչ-որ կենցաղային խնդիրներ լուծեն, դա ուրիշ արժեք ունի, ես կարծում եմ բացատրություն չկա, այդ գումարը ինչ նշանակություն ունի։ Եվ մի հարց էլ, որ առաջացավ, երբ որ մեր փոխնախարարը խոսեց, պետք է ես չգիտեմ, չեմ նայել, էլի, հստակ նշված է պապը տատը երբ են դառնում շահառու, էլի, այսինքն որ դեպքում, որ պապը եւ պապը հավասար իրավունքներ ունի կնոջ կամ զավակների, քույրերի եւ եղբայրների հետ։ Հա, ասենք եթե այդ խնդիրները, էլի, ասենք ես ուղղակի չեմ նայել այդ դեպքերը, ուղղակի դա էլ որ հետո նորից չհայտնվի, որ պապը, ասենք հարց առաջանալու, որ պապը, մի հորական պապը, թե հորական մորական տատը, այս խնդիրներն էլ են առաջանալու, ինչու են տատը եւ ոչ թե այն պապը եւ այլն։ Շնորհակալություն։